Գիտեք, անկեղծ պիտի ասեմ, որ չեմ կարողանում հասկանալ, թե ինչու գնալով մարդկային փոխհարաբերությունները դառնում են ավելի սառը հաշվենկատ։ Իմ կարծիքով մարդը ավելի ու ավելի է պարփակվում իր մեջ, և դա այն դեպքում, երբ գիտությունը, տեխնիկան ժամերով են առաջընթաց արձանագրում։ Մի կողմից թվում է, թե գիտության զարգացման այս սլացքը միտվածը մի բանի, թեթևացնել մարդու կյանքը առօրյա բազմաթիվ խնդիրների հետ կապված, այսինքն կյանքը դարձնել բարեկեցիկ, ժամանակը տնտեսել, ինչն էլ ենթադրում է մարդկային ավելի ջերմ փոխհարաբերություններ, ի հաշիվ այդ տնտեսված ժամանակի։ Մյուս կողմից էլ տեսնում ես, որ որքան զարգանում է գիտությունը, մարդը նույնքան դառնում է ներամփոփ, միայնակ։ Երկու աղջիկներ, հավանաբար 18-19 տարեկան, որոնք ընկերուհիներ են, միասին նստեցին ավտոբուս, տեղավորեցին իրենց ուղեբեռը, ու երբ մեքենան շարժվեց, մեկը ականջակալները միացրեց հեռախոսին, մումիայի դեմք ընդունած, մյուսն էլ իր հեռախոսում, ես ինչ իմանամ, ինչ էր քչփրում, խաղ էր խաղում, թե նամակ էր գրում, ու նրանցից ոչ մեկն էլ պատուհանից դուրս չէր նայում, չէր հիանում աշնանային բնության անզուգական գեղեցկությամբ, փոփոխվող բնապատկերով, մինչդեռ թվում էր, թե այդ տարիքում նրանց հենց դա պիտի գրավեր, քանի որ տերյանական աշուն էր, իսկ այն աշունը լի է սիրո, թաղցի, ռոմանտիկայի զգացողությամբ։ Գրող էին ստանի, այդ աղջիկները գոնե իրար հետ զրուցեին, տարական ֆիզիկա է, շփումից ջերմություն է առաջանում, առիթն էլ հրաշալի էր, երկար ճանապարհ են գնում, միթե իրար հետ խոսելու ոչինչ չունեին, ընկերուհիներ են, չէ՞, այս է, որ ինձ համար հասկանալի չէ։ Մի 40-50 տարի առաջ, երբ մարդ գիշերով միայնակ ճանապարհ էր գնում, ու բան է, եթե տեսնում էր իր նման միայնակ գնացող անծանոթ մեկին, ետևից ձայն էր տալիս, որ նա սպասի իրեն, միասին զրուցելով գնան անցնելիք ճանապարհը։ Այսօր, սակայն, ճիշտ հակառակն է, եթե փողոցում գիշերով միայնակ ես, աշխատում ես ոչ ոքի չհանդիպել, եթե քեզ նման միայնակ մեկին էլ տեսնում ես, ձգտում ես հեռու մնալ շարու փորձանքից, տարօրինակ չէ։ Գյուղացին, երբ արտ էր հնձում գերանդիով, երեկոյան տուն էր գալիս քրտնաթոր ու վաստակած, թվում է, ընթրելուց հետո պիտի ցանկանար հանգստանալ թախտին թինքն տված, բայց չէ, գնում էր գյուղամեջ մարդկանց հետ շփվելու։ Այսօր, երբ արտը հնձում է կոմբայնը, այսինքն մարդը հալումաշ չի լինում ինչպես առաջ, և թվում է երեկոյա մեծ հավես կունենա գյուղամեջ դուրս գալու, արիտես որ չէ, հանդից գալիս իրեն տուն է գցում ու վերջ, նույնիսկ տանդուրն է ներսից կողպում, ով է տեսել, որ գյուղում տանդուր կողպեն, դե եկ հասկացիր այս պարադոքսից։ Գիտությունը զարգանում է մարդու կյանքը թեթև, գեղեցիկ, բովանդակալից դարձնելու համար, մինչդեռ մարդու կյանքը դառնում է տարտամ, ու մարդն էլ ավելի ու ավելի է փակվում իր հոգևոր աշխարհում։ Ուրեմն, եթե ես քեզ հետ չեմ շփվում, անտեղյակ եմ քո դարդ ու ցավին, ես ինչպես պիտի քեզ կարեկից լինեմ։ Հետևաբար դու ապրում ես քեզ համար, ես էլ ապրում եմ ինձ համար, Ռոբինզոնի նման, ինչպես անմարդաբնակ կղզում, բայց ինքս ինձ հերքեմ, Ռոբինզոնը միայնակ չէր, նա այծ ուներ, նաև թութակ, որը զրուցում էր իր հետ։ Ուրեմն, շատ ավելի վատ է, երբ ապրում ես մարդկային հասարակության մեջ, բայց հոգեպես քեզ միայնակ ես զգում, իսկ դրան նպաստող հանգամանքները բավականին շատ են։ Եթե գյուղում ապրող արամայիսը,
որ դուրս գա պատշկամբ ու մի անգամ տղամարդավարի ասի Սոնա, դիմացի տան պատուհանում անմիջապես հայտնվելու է իր հուրի փերին։ Եթե Արամայիսը գերադասում է իր ապրածն ու զգացածը Սոնային հայտնել Facebook-ի միջոցով, ինչ է սպասում։ Կարծում եմ, այս կարգի բաներից է, որ սերը կորցրել է գժվելու ընդունակությունը, որ կյանքում պակասել է ջերմությունը։ Իսկ արդյոք ավելի լավ բան, քան քեզ ժպտացող մարդու հայացքն է։ Ժպտացող հայացքից է ծնում բարությունը։ Խանութ է մտնում ու երիտասարդ վաճառողուն, մինչ կհայտնեմ ցանկությունս, ասում եմ բարև, իր աշխատանքի ընթացքում շատ հազվադեպ հնչող այդ անակնկալ բառից աղջկա աչքերը թռնում են ճակատին։ Ինչ, հարցնում է, ասում եմ բարև ձեզ, ահա բարև ձեզ, ասում է, բայց միևնույն է, շփոթմունքից ուշքի չի գալիս։ Իսկ մարդկային վաղանցու կյանքում կա արդյոք ավելի լավ բան, քան անծանոթին արևշատություն մաղթելը։ Մանրուք է, բայց սիրտ տակացնող է։ Քո անձի կարևորությունն է զգում այդ մանրուքի մեջ։ Ես գիտության զարգացմանը ամենևին էլ դեմ չեմ, չնայած որ դեմ լինեմ դրանից միևնույն է, բան չի փոխվելու, բայց դեմ չեմ, որովհետև շնորհիվ գիտության է, որ քո տանը նստած աշխարհով մեկ ման ես գալիս համացանցի օգնությամբ։ Ես պարզապես ցավում եմ, որ գնալով պակասում է մեր հոգու ջերմությունը։ 60-ական թվերին, երբ դեռ հեռուստացույց չկար ամենքի տանը, հարևաններով, հատկապես ձմռան երեկոները, հավաքվում էին մեկն ու մեկի տանը։ Ես երեխա էի և շատ էի ուրախանում, երբ մեր տուն էին գալիս, որովհետև նրանց երեխաների հետ կարող էի խաղալ։ Մեկ-մեկ էլ ականջս սրում էի մեծերի զրույցի վրա, եթե իմ կարծիքով հետաքրքիր պատմություն էին անում։ Ուրեմն հարևաներով հավաքվում էին, խոսում տարբեր բաներից, թեյում էին, հետն էլ ռադիոընդունիչ լսում, որտեղից Սուրեն Քոչարյանը պատմում էր Գիգորի, Մարոյի, Անուշի, Ձախորդ Փանոսի մասին։ Եթե համերգ էր լինում այդ ժամին, համերգ էին լսում։ Ես այսօր եմ հասկանում նրանց հավաքույտների իմաստը։ Նրանց մեր տուն բերողը ոչ այնքան համերգ լսելու ցանկությունն էր, որքան իրար հետ շփվելու պահանջը։ Նրանք մեզ ոչ ազգական էին, ոչ էլ ծնողներիս համագյուղացիք էին, բայց մեզ համար հարազատ մարդիկ էին, դարձել էին այդպիսիք, շնորհիվ ձմռան այդ երեկոների։ Այնպես որ, բարեկամս, ինչքան էլ օրինակներ բերեմ, միևնույն է, նույն բանն եմ ասելու։ Եթե կարծում ես, որ հետո այնտեղ, թե ես, թե դու դրախտում ենք լինելու, զուր հույսեր ես փայփայում, որովհետև և ես, և դու չլսեցինք Աստծո խոսքը, իրար կողքի ապրեցինք մեր կյանքը, ես քո ցավին անտարբեր, դու իմ վշտին անհաղորդ, մինչդեռ մեր արանքում եղած անտեսանելի այդ սառցեպատը վաղուց պիտի հալված լիներ մեր սրտերի ջերմությունից, եթե իրարու հանդեպ չլինեիք անհոգի։